արևմուտքի կողմից առաջ քաշած այդ նախապայմանները, որը դրվել է կապիտուլյանտի առջև, ձեռնատու չեն լինելու ոչ Արցախին, ոչ Հայաստանին։ Ստեփանակերտում տեղի ունեցող այդ հզոր հանրահավաքը հիստերիա է առաջացրել երկու քաղաքական աղբանոցներում։ Վլադիմիր Պուտինը ներկայացնում է Ռուսաստանի դաշտությունը, Ալիևը ներկայացնում է Ադրբեջանը, իսկ ում է ներկայացնում այս Նիկոլ Փաշինյանը։ Բոլորին, բացի Հայաստանից։ Ասում եմ, որ նոյեմբերի 5-ից սկսած մենք բոլորով միասին պետք է խփենք այս հեղափոխության դագաղի վերջին մեխը։ Բարձրացած Իրավունք TV-ի աղավարում հրընկալել ենք Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Հովհաննես Խաչատրյանի նշանակությամբ պարոն Խաչատրյան հրավերընդնելու համար։ Պարոն Խաչատրյան, երեկ մենք տեսանք Արցախում ինչ տեղի ունեցավ, հա, բավական ներկայանալի հանրահավաք, մի քանի հազարանոց, այսպես ասած, եւ ընդունվեց հայտարարություն, որտեղ բավական որոշակիորեն Արցախն ասում է, թե ինքն ինչ է ուզում։ Ինչ կասեք նախ տեղի ունեցած հանրահավաքի մասին եւ արձագանքների, որը ըստ էության իշխանության կողմից Հայաստանի որևէ կերպ չկար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Երեկ Արցախն ընդվզեց ճիշտ այնպես, ինչպես 1988 թվականի փետրվարի 20-ին։ Երեկվա այդ հուշկու բազմամարդ հանրահավաքի հասկացումը ցույց տվեց, որ միասնական բռունցքի մեկ ընդհանուր նպատակի շուրջ հավաքված մարդիկ, եթե մի կողմ թողնենք այդ հուզական եւ զգայական այդ հավաքի առրելի այդ նշանակումը, ապա երեք արցախցիները ապացուցեցին, որ Արցախում կա հանրային կոնսենսուս առ այն, որ պայքարը ինչ ձևով էր որ ընթանա, ինչ ձևով էր որ շարունակվի, նրանք հետնահաշ չեն ունենալու։ Երկրորդը, ես կարծում եմ, որ պետք է գիտակցենք, որ առանց Հայաստանում իշխանության փոփոխության Արցախի ու Արցախայության համար շատ ծանր է լինելու, բայց նույնիսկ այս դեպքում, երբ բոլոր այն մարդիկ, ովքեր որ գիտակցում են, որ Արցախից է կախված Հայաստանի փրկությունը, Հայաստանի պետականության, այսպես ասած, գոյությունը, պետք է իրենք իրենց մեջ երկեր եւ լուծումներ գտնեն, որպեսի ստեղծված այս պայմաններում գոնե Արցախի այդ պարքարը դարձնել ավելի առարկայական։ Երեք պաշտոնական տվյալներով, այո, Արցախում հավաքվեց մոտ 40,000 մարդ, որը կազմում է այդ բնակչության մոտավորապես 33%-ը։ Նրանք ցույց տվեցին, որ իրենք իրենց ճակատագիրը եւ իրենք իրենց ունեն իրենց կարմիր գիծը, որը տանելու են միջև վերջ։ Պարոն Խաչատրյան, Արցախը ըստ էության մերժեց արևմտյան տարբերակը Արցախ, այսպես ասած, խնդրի լուծման, հա։ Չեք կարծում, որ Հայաստանը եւս պետք է իր դիրքորոշումները հստակեցնի, լինի ընդդիմությունը, թե իշխանությունը։ Տեսեք, այսօրվա իշխանությունը, իշխանության այդ ղեկավարը, կապիտուլյանտը, վերջերս իր թերթում այտենց Հավաստի աղբյուրի անվան տակ հոդված տպեց, որը նա ցույց տվեց Վաշինգտոնյան տարբերակը, որտեղ նաև նա խոսեց, որ չի ընդունում ռուսական կողմի առաջկաշած տարբերակը, որտեղ կա միջանցք բառը։ Բայց մենք տեսանք, որ երկու օր առաջ համագումարի ժամանակ նա ընդունեց Ռուսաստանի առաջարկը, որպեսի մեկնի Սոչի, եւ նա, այսպես ասած, համաձայնվում է ռուսական կողմի տարբերակին։ Բայց եթե դա այդպես է, այսինքն հիմա չկա ռուսական կողմի առաջ քաշած տարբերակում միջանցք բառը, թե կրկին նա խափել է հայ ժողովրդին։ Ես կարծում եմ, նա խափել է կրկին հայ ժողովրդին, եւ նրա այսօրվա Սոչի մեկնելը դա կրկին հայ ժողովրդի հաղթանակն է։ Արցախում այդ հանրահավաքը ցույց տվեց, որ պետք է սա գնա այն տարբերակով, որով պահպանվի Արցախը, իսկ Վաշինգտոնյան կամ եվրոպական կամ չգիտեմ թուրքական տարբերակներով Արցախը չի լինելու այնպես, ինչպես որ ռուսական կողմի առաջկայացած տարբերակով է։ Ընդհանրապես մեկ օր առաջ Նիկոլ Փաշինյանը նույն քաղաքացիական պայմանագրի համագումարի ժամանակ կանգնում եւ հայտարարում է, որ հապ գոյություն չունի, հա։ Դրան նախորդում է այն, որ Պետդումայի պատգամավորին են անցանկալի անհայտարարում պերսոնա նոն գրադա տալիս եւ այլն։ Այս քայլերից հետո ինչ կարող ենք ակնկալել մենք Սոչիում երրակող հանդիպումից։ Տեսեք, երբ որ մի երկրի ղեկավար ասում է, որ ձնոտ տարածքներ են սև լճի 30%-ի համար չարժե պատերազմել, ապա մեկ այլ երկիր
քո փոխարեն, քո երկրի քաղաքացու փոխարեն չի գալու եւ չի կանգնելու այդ սահմանին, չի կրվելու քո փոխարեն։ Սրանք հակառուսական այդ հիստերիաները դեռևս բարձրացրել են իրենց իշխանությունը վերցնելու տարիներից, եւ այս վերջերս Նանսի Փելոսի այդ հետ կապված Փաշինյանական այդ գրպանային ընդդիմության Փաշինյանն իր գրպանային ընդդիմության բերանով կրկին հակառուսական հիստերիաներ բարձրացրեց, որոնք մենք օրինակի համար մենք ինչի համար ենք մտել։ Օր Տաջիկստանի, Ղրղստանի համար չենք, մենք մտել ենք մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի համար։ Ես կարծում եմ, որ արևմտյան տարբերակ, ես կարծում եմ, որ արևմուտքի կողմից առաջ քաշած այդ նախապայմանները, որը դրվել է կապիտուլյանտի արչև, ձեռնատու չեն լինելու ոչ Արցախին, ոչ Հայաստանին, քանի որ ես կարծում եմ երեկվա հրաբակ Արցախի ազդակեր, որ այն ժամանակ առաջին այդ Ղարաբաղյան շարժման ժամանակ անկախացավ Հայաստանը, ու ես կարծում եմ այս հանրահավաքով էլ կփրկվի Հայաստանը։ Քաղաքացիական պայմանագիրը նոր, այսպես ասած, ղեկավար կազմ ունի, իհարկե կոսմետիկ փոփոխություններ են այնտեղ տեղի ունեցել, հիմնական թիմն է մնացել։ Ինչպես եք վերաբերում այդ ցանկին։ Տեսեք, այնտեղ մարդիկ են հավաքվել, որոնց կենսագրությունը, որոնց այսպես ասած CV-ները շատացել են 2018-ից հետո։ Այնտեղ մարդիկ են հավաքվել, որոնք չունեն թե քաղաքական, թե դիվանագիտական հերատեսություն, նրանք ուղղակի իրենք իրենց մեջ ընտրություններ են կազմակերպել, եւ ես իշխանով եմ, որ տեղյակ եմ, հենց իրենց մեջից 30 հոգի չի ընտրել այս կապիտուլյանտին։ Սա արդեն խոսում է, որ նույնիսկ նրանց միջև կան կոնֆլիկտներ, եթե մենք նայում ենք նախորդ կազմը, ապա հասկանում ենք, որ այնտեղ լիքը մարդ չկա, եւ Փաշինյանը այսօր ինքը իր թիմի ներսում զգում է, որ կա իր հանդեպ ինպիշմենտ, այսպես ասած, դրա համար նա ընտրում է այն կազմը, որոնք իրան հոգեհարազատ են, որոնք ծառայում են իրան, որոնք իր ամեն մի խոսքը կկատարեն։ Բավական հետաքրքիր էր, հա, իշխանության արձագանքը Արցախյան հանրահավաքին։ Գոնե ես միայն մեկ, այսպես ասած, արձագանք եմ տեսել, Ալեն Սիմոնյանը պատրաստում էր հելոեն նշել այսօր։ Պարոն Խաչատրյան, ինչի մասին է սա փաստը։ Տեսեք, Ստեփանակերտում տեղի ունեցող այդ հզոր հանրահավաքը հիստերիա է առաջացրել երկու քաղաքական աղբանոցներում։ Դա մեկը Ադրբեջանի իշխանությունների մոտ այդ աղբանոցում է սկսվել, այդ հայտարարել են, թե կտրակացնեն հրապարակը, թե Արցախի հանրահավաքին գնացել են Հայաստանից, եւ իսկ երկրորդ աղբանոցը դա Նիկոլ Փաշինյանի մերձ քաղաքական, այսպես ասած, դեմքերն են։ Ինչ այս օրինակի համար ասեմ, իսկ ինչով են տարբերվում Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ օրինակ Ալիևի Յենի կուսակցության անդամները։ Քաղաքացիական պայմանագրի այդ նորընտիր վարչախմբից ոչ մեկ չի անդրադարձել այդ հանրահավաքին։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորներից, նրանց մարզպետներից, քաղաքապետերից ոչ մեկ չի անդրադարձել այդ հանրահավաքին։ Հիմա էլ կասեն, թե նրանք չեն ծախել Արցախը եւ վաճառում։ Ես կարծում եմ, որ երեք այդ հանրահավաքը աշխարհասփյուր հայությունը, ինչպես նաև քաղաքական լայն շրջանակները հետևում էին, եւ հետևություն էին անում, եւ կարծում եմ, որ կանգնած էին ցանկացած հայ, ցանկացած հայ մարդ կանգնած է Արցախցու, կանգնած է Արցախի կողքին։ Սփյուռքի մեր գործիչները այս օրերին զբաղված էին Գագաթնաժողովով, Սարհատ Սիրանյանի, այսպես ասած, կազմակերպած, սակայն այս ամենը մնաց լուսանցքում։ Ինչ կասեք ընդհանրապես այդ Գագաթնաժողովի մասին, որը, այսպես ասած, կիսադատարկ դահլիճում։ Տեսեք, մինչև 2018 թվականի այդ իշխանազավթումը մեր ուժը, մեր բազմակարծության մեջ էր, բայց ցավոք այդ կապիտուլյանտը, այս իշ կապիտուլյանտն ու իր խունտան դա էլ մսկացին, օրինակ 1999 թվականից սկսած Հայաստան այդ Սփյուռք համաժողովները սկսել են կազմակերպել, եւ Սփյուռքի բացառիկ դերակատարմամբ եւ ռազմավարական նպատակների գիտակցումով էր, որ 2008 թվականին ստեղծվեց Սփյուռքի նախարարությունը։ Հայաստան այդ Սփյուռք փոխկապակցությունները միջև այդ սրանց իշխանության գալը բաժան-բաժան չի եղել, բայց սրանք ինչպես Հայաստանը պարակտեցին Սևերի, Սպիտակների, Նախկինների, Նորերի, նրանք դա արեցին նույնը Սփյուռքի հանդեպ, եւ դրա համար այսօր
կապիտուլյան տուն նրան շրջապատող խունտան, նաև քանդեցին Հայաստան, Սփյուռք, Արցախ այդ եռամիացություն, այնպես արեցին, որ Սփյուռքի մեր քույրերն ու եղբայրները գլուխները կախեն ման գալիս ազերիների առջև, այնպես արեցին, որ այլևս Հայաստան գումարներ չեն ուղարկում Սփյուռքից, այնպես արեցին, որ հավատը կորավ Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Ես իշխանով որ տեղյակ եմ, այս հավաքին մասնակցել է մոտ 600 հոգի, իսկ նախորդ հավաքը տեղի էր ունեցել 2017 թվականին, որտեղ հրավիրված էին հայ դատի անձնախմբի անդամներից, դաշնակցության տարբեր անդամներից եւ ինչպես նաեւ Սփյուռքում գտնվող տարբեր կազմակերպություններ, եւ մոտ 1500 հոգի ներկայացուցիչ է եղել, բայց այս անգամ 600 հոգի եւ մի քանի անգամ ավել գումար ծախսել են ուղակի դատարկ աթոռները լցնելու համար։ Պարոն Խաչատրյան, Արցախի հրապարակից հնչեցին, այսպես ասած, խորդորներ, կոչեր, որ Մայր Հայաստան միացիր, ձեռք մեկնիր։ Հայաստանից եղավ արձագանք, որ նոյեմբերի 5-ին ենք պատրաստում հանրահավաք։ Ուշացած չէ։ Երեկվա հանրահավաքից հետո հենց անդրադարձ եղավ, որ տեղի կունենա նոյեմբերի 5-ին հանրահավաք։ Այսօր դիմադրության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը իր ասուլիսում կներկայացնի հանրահավաքի հետ կապված առաջարկությունները։ Ես կարծում եմ, որ ուշ չէ, տեսեք, Հայաստանում կա երկու տեսակետ։ Մեկը այս իշխանությունն են առաջ բողում, որը դա նոյեմբերինից հետո, նոյեմբերի 9-ը հենց մեզ համար դատավճիռ է, եւ մենք պետք է համակերպենք այս իրավիճակի հետ, պետք է հանձնենք, որ կարողանանք գոյատևել, բայց կա մեկ այլ տեսակետ, որը առաջ է քաշում ընդդիմությունը կամ իրեն հայ համարող ցանկացած մարդ։ Ես կարծում եմ, որ իրեն հայ համարող ցանկացած մարդ այդ օրը պետք է գտնվի Ֆրանսիայի հրապարակում, եւ գտնվելով Ֆրանսիայի հրապարակում, այնտեղ չկա քաղաքական ինչ-որ դեմք, քաղաքական ուժ, այնտեղ մենք գտնվելով գտնվում ենք Արցախի կողքին, իսկ Արցախը այսօր հանդիսանում է Հայաստանի անվտանգության երաշխավորը, եւ կանգնելով Արցախցու կողքին, մենք փրկում ենք նաև Հայաստանի անվտանգությունն ու տարածքային ամբողջականությունը։ Կա հանրության մի զանգված, որը բավական հիասթափված է, հա, ասում է, ամիսներ շարունակ դուրս եկանք փողոց, ոչինչ չեղավ։ Հիմա ինչ կարող ենք ակնկալել այս հանրահավաքից։ Ես կարծում եմ, որ երեկվա Արցախի տեղ ունեցող հանրահավաքը նաև այդ մարդկանց մոտ կբարձրացնի այն տրամադրվածությունը, որ կարողանանք նրանք էլ գան եւ մասնակցեն հանրահավաքին։ Ճիշտ է, նման բողոքներ, նման խոսակցություններ կան ընդդիմադիր դաշտում, եւ մենք ընդդիմադիր դաշտը այսօր բազմակարծ է, եւ մենք առաջարկել ենք՝ դուք հրավիրեք հանդրավակ, դուք քայլեր ձեռնարկեք եւ կգան կմիանան ձեզ։ Ես կարծում եմ, այս պահերին պետք է պարակտել ընդդիմությունը եւ պետք է հանուն մեկ գաղափարի, հանուն մեր պետականության, ինքնիշխանության ուղակի կանգնել այն մարդկանց կողքին, ով իրապես եւ խորապես ցավում է Հայաստանի եւ Արցախի համար։ Դուք տեսնում եք երիտասարդության շրջանում այդպես ասած զարթոնքը, պատրաստակամությունը, ոգևորությունը, որովհետեւ մենք վերջին շրջանում տեսանք, որ երիտասարդները ոտքի կանգնեցին միայն այն ժամանակ, երբ բուհերի միավորման հարցեր, այսպես ասած, բացած։ Տեսեք, հայրենիքի փրկության շարժման ժամանակ, դիմադրության շարժման ժամանակ երիտասարդների պակաս չի եղել։ Եթե մենք հետևում ենք եւ տեսնում ենք, ապա գրեթե օրական հարյուրավոր երիտասարդներ բերման են ենթարկվում, որոնց վրա նաև քրեական գործեր էին, այսպես ասած, կարվում։ Բրյուսովի հետ կապված այդ ուսանողներին մեղադրել պետք չէ, որովհետև նրանցից շատերն էլ այդ հանրահավաքներին մասնակցել են եւ իրենց ուրույն դերն են ունեցել հանրահավաքների կազմակերպման, ինչպես նաև անցկացման համար։ Իհարկե կան, այսպես ասած, թերություններ, բայց դա նրանց գործն է, թող նրանք իրենց բույի համար պայքարեն, որովհետև էլի ես ազգակործան իշխանությունների կողմից է, որ այդ բուհերը փորձում են տեղահանել կամ, չգիտեմ, այդ շենքում ինչ ուրիշ նոր բան կառուցել։ Մտահոգություն չունեք, որ այնուհանդերձ եղանակային պայմաններն են հիմա այլ խանգարելու։ Ես կարծում եմ, որ այս պահից սկսած, երբ որ Հայաստանի Հանրապետության սովերեն տարածքում է գտնվում թշնամին, ոչ եղանակային պայմանները չպետք է խանգարեն հանրահավաքները անցկացնելու, ինչու՞ չէ նաև կոնկրետ գործողությունների գնալու համար։
ինչ գործողություններ եք դուք հնարավոր համարում եւ ի վերջո ինչպես պիտի կարողանալ այս իշխանությանը հեռացնել։ Տեսեք, ցանկացած այս բանը, սրանք այնպես են հասցրել, որ ցանկացած գործողություն դա հակասահմանադրական չլինի։ Դա կլինի, չգիտեմ, ես չեմ ընդունում դատարկ շենքերը շրջափակելը, դատարկ շենքերը գրավելը։ Ես կարծում եմ դիմադրության շարժման համակարգողներն ու պատասխանատուները կազմակերպեն եւ ինչ հաստում է մեզանից, ինչ հաստում է երիտասարդությունից, նրանք կանեն։ Պարոն Խաչատրյան, կա նաեւ արևմտյան թեմ, այսպես ասած, որը երեքվա Արցախյան հանրահավաքը բավական, այսպես ասած, հիստերիայով ընդունեցին եւ նրանք էլ, հա, գտնում են միջև հիմա, որ ճիշտ տարբերակ, այսպես ասած, Վաշինգտոնյանն է Արցախյան խնդրի լուծման։ Ինչպես եք վերաբերում դուք դրան եւ Ռուսաստանի նախագահը հստակ, հա, հայտարարեց, թե գնդակը, այսպես ասած, մեր դաշտում է։ Ինչ պիտի անենք։ Ես կարծում եմ, այո, գնդակը մեր դաշտում է եւ այդ մենք պետք է մեր առջեւ ունենանք կարմիր գիծ եւ այդ կարմիր գիծը պետք է լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման պարտադիր իրավունքը։ Եթե այդ Վաշինգտոնյան կամ, չգիտեմ, հակառուսական հիստերիա բարձրացողները այդպես են փորձում են տանել առաջ արևմուտքի շահերը, ապա ինչու նրանք չեն խոսում նրանից, ինչու հարց չեն տալիս, այդ ինչպես է ստացվում, որ Ուկրաինայի պարտադրված չէ խաղաղություն անելը, բայց Հայաստանում եւ Արցախին պարտադրված։ Այդ հարցի պատասխանը թող նրանք իրենց մեջ տան, գտնեն պատասխանը եւ կարծում եմ, որ Սոչիում այսօր կայանալիք այդ հանդիպան ընթացքում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր կողմից առաջարկված տարբերակները կհայտնի։ Կա նաեւ տեսակետ, որ Նիկոլ Փաշինյանը չի խուսանավի Սոչիի հանդիպումից հետո մի հատ էլ Բրյուսել մեկնել եւ այնտեղ էլ ստորագրել լայնիչ դեմ կտան, այսպես ասած։ Քիչ հետո Սոչիում պետք է տեղի ունենա հանդիպում, երկկողմ հանդիպում, բայց առանց հայկական կողմի մասնակցությամբ։ Երկկողմ է հանդիպումը, բայց առանց հայկական կողմի մասնակցությամբ։ Վլադիմիր Պուտինը ներկայացնում է Ռուսաստանի դաշտությունը, Ալիևը ներկայացնում է Ադրբեջանը, իսկ ում է ներկայացնում այս Նիկոլ Փաշինյանը։ Բոլորին, բացի Հայաստանից։ Լավագույն դեպքում նա կարող է ներկայացնել իր ԿՊ կապիտուլյանտ այդ կուսակցությունը, որ իսկ ավելի հավանական է, որ նա կսպասարկի թուրքա-նատոական այդ շահերը։ Հետևաբար, առանց հայկական կողմի մասնակցության ու շահերի պաշտպանությամբ որևէ հայանպաստ արդյունք ակնկալել այս բանակցություններից ես չեմ սպասում։ Դեռ կան մարդիկ, ովքեր հավատում են Նիկոլ Փաշինյանին, պարոն Խաչատրյան։ Ինչ կասեք, հնարավոր է այս մարդկանց դեռ սթափեցնել, թե սա ելևս փակված էջ է։ Տեսեք, երբ որ մարդու գլուխը ցավում է, նա գլուխը չի կտրում, այլ գլխացավի դեղ է խմում։ Մենք մեր առջև դրել ենք նպատակ խոսել այդ մարդկանց հետ, բացատրել վիճակը եւ մենք անում ենք մեր կուսակցության մարզային հանդիպումների, գյուղերում հանդիպումների ժամանակ եւ կարծում եմ, այսպես ասած, չկա այնպիսի մի բան, որը կարող է հայրենիքից թանկ լինել եւ կարծում եմ այդ մարդիկ շատ շուտով կհասկանան, թե ինչ խոստումներ եղան սրա կողմից եւ ինչ ստացան սրա կողմից։ Ինչ եք կարծում, հրապարակում նոյեմբերի 5-ին Հայաստանի 33%-ը դուրս կգա փողոց։ Ես կարծում եմ, այդ օրը հրապարակը լինելու է շատ բազմամարդ, ինչպես երեկ Արցախում էր։ Պարոն Խաչատրյան, ակնկալում եք ի վերջո, այսպես ասած, դիմադրություն շարժման առաջնորդ ունենալ եւ ոչ թե համակարգող, որպեսզի հանրությունն էլ իմանա, հա, եթե ոչ Նիկոլ Փաշինյանը ու հետեւից պետք է գնա։ Տեսեք, ես կարծում եմ այս իրավիճակում, այս պայմաններում ավելի կարևոր է այդ հանրահավաքի ժամանակ հնչեցրած մտքերն ու առաջարկությունները, քան այսպես կոչված առաջնորդի կամ վարչապետի թեկնածուի։ Եկեք այսպես մի բան ֆիքսենք, որ մեզ անդրաժեշտ է իշխանապողություն, այլ նոր հետո որոշվի, թե ով կլինի այդ ժամանակ վարչապետի թեկնածու։ Ընդամենը մեկ ամիս անց մարդիկ սկսել են պատրաստվել ամանորին։ Մենք հասցնելու ենք մինչև նոր տարի իշխանապողության հասնել, թե կրկին նոր տարին Նիկոլ Փաշինյանն է, այսպես ասած։ Հստակ ժամկետներ ասել մենք չենք կարող, դա կախված է յուրաքանչյուրից, դա կախված է յուրաքանչյուր հայ մարդուց, թե որքան ժամանակ նա կտրամադրի
իր պետության համար։ Այնուամենայնիվ, պարոն Խաչատրյան, լայն ավելի կոնսոլիդացիայի հնարավորություն տեսնում եք այս անգամ, թե էլի մենք տեսնելու ենք հիմնական այն քաղաքական ուժերին, ովքեր հենց պայքարի սկզբում կային եւ շարունակեցին այս ամիսներին մնալ։ Տեսեք, այստեղ եթեր գալուց առաջ ես լսում եմ Իշխան Սաղաթելյանի ասուլիսը, որտեղ նա կոչով դիմել է եւ կաթողիկոսին, եւ մտավորականներին, եւ աշխարհասփյուռ այությանը, եւ վերջո Հայաստանին, Արցախին, հայ ազգին։ Ես կարծում եմ, որ այդ կոչերը տեղ կհասնեն եւ այդ լայն կոնսոլիդացիան կլինի այս անգամ։ Այսինքն նոյեմբերի 5-ին կլինի, այսպես ասած, վերջնագիրը, թե շարունակական եք տեսնում այս հանրավակը։ Ես կարծում եմ, որ նոյեմբերի 5-ից սկսած մենք բոլորով միասին պետք է խփենք այս հեղափոխության դագաղի վերջին մեխը։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։